Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Բարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Հայկական ազգային վարտավարը ըստ Հայկյան Դոմարի կդոմվի հորի ամսվա վահակն օրը օգոստոսի 14-ին։ Իշխանությունները պիտի շարունակեն կորձատրել բոլոր հնարավոր չանքերը արգա անվտանգային խնդիրներու լուծման և գայուն ապակայի երաշխավորման ուղղությամբ։ Ռուսիա և Թուրքիա համակորձակցությունը օր-օրի գզայրացնե արևմտյան երկիրները։ Արևմտյան Հայաստանի մեջ նշված են Մարիամ Աստվածածինի և Խաղող Օրհնեքի դոները։ Երվանդ Օդյանի անիծված դարիներ ստեղծագործության հետքերով։ Հայ բադանի փրնցկամարդիկները Թուրքիա մեջ հաղթած են ադրբեջանցի մրցակիցներուն։ Արևմտյան Հայաստանը գցավակցի Երևանի մեջ տեղի ունեցած բայթումի հետևանքով զոհվածներու հարազատներուն։ Այն, ինչ այսօր չրոցի անվան դակ կդոնվի, շարժական դոն է, որ քրիստոնեական բայձարագերբություն կգոչվի։ Երբ քրիստոնյաները իրենց ուսմունքը տարածեցին Հայաստանի մեջ, շարքը հայկական դոներ չկարողացան մոռացության տալ, ինչպիսիք էին Վարդավարը, Զադիգը, Դրնդեզը, Ձաղգազարդը, Խաղող Օրհնեքը, Արևակալը և բազմաթիվ այլ դոներ։ Քրիստոնեականացման ընթացքին այդ դոները սկսան դոնել քրիստոնեական դոմարով և այդ պատճառով ալ դոները, որոնք հայկյան դոմարով անշարժ էին, դարձան շարժական։ Հոտվածն ամբողջությամբ կարդացեք մեր գայքեն։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյան այցելած է Մարդունի շրջանի Ջարդար քաղաքը և ծանոթացած Փարերար Վլադիմիր Ավակյանի միջոցներով գառուցված բազմանպատակային մարզական համալիրի պայմաններուն։ Երկրի ղեկավարը կարևորած է համայնքներուն մեջ մարզական նման գառույցներու արգայությունը, նշած, որ պետությունը պատրաստ է աջակցել նոր մարզաթահլիճներու գառուցման։ Նախագահ Հարությունյան նաև հանդիպած է համայնքի ղեկավարին և ավականիի անդամներուն հետ։ Քննարկած արգա խնդիրները։ Բարձրացված հիմնախնդիրներեն Արայիկ Հարությունյան առանձնացուցած է խմելու և որոգման ջուրի հարցի հրադապ լուծման անհրաժեշտությունը, նշած, որ երկու դարվան ընթացքին հանքրվան առ հանքրվան ծրագիրն ամբողջությամբ պիտի իրագործվի։ Անդրադառնալով հանրապետության մեջ ռազմակաղակական վերջին զարգացումներուն, ան նշած է, որ անոնք գլխավորապար պայմանավորված են աշխարհակաղակական իրավիճակով և ոչ ոքի համար քաղնիկ է, թե բարբերապար հրահրվող սատրիչ գործողություններն ուղված են Արցախը հայաթափելուն, արժեզրկելով ինչպես երագոմ հայդարարությամբ հաստատված խաղաղությունը, այնպես էլ ռուսական խաղաղապահ զորագազմի արակելությունը։ Նախակահին խոսքով պետք է զինվիլ ամուր համբերությամբ և չշեղիլ Արցախի անկախության ուղի են, իսկ իշխանությունները պիտի շարունակեն կորձատրել բոլոր հնարավոր չանքերը արգա անվտանգային խնդիրներու լուծման, բարեկեցիկ կյանքի համար անհրաժեշտ կենսապայմաններու ապահովման և գայուն ապակայի երաշխավորման ուղղությամբ։ Արևմտյան Հայաստանը իր զորակցությունը կհայտնի Արցախ բնակող բնակչության, հույս հայտնելով, որ այս դժվարին թրությունը շուտապույտ լուծում կստանա, չվնասելով բնիկ ժողովրդի շահերը։ Ռուսիա և Թուրքիա նախագահներու համակորձակցությունը օր-օրի գզայրացնե արևմտյան երկիրները։ ՆԱՏՕ-ի վրթովը գփացադրվի անով, որ Թուրքիա նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողան իր կորձողություններով Ռուսիա թեմ բաժամիջոցներու ճանապարհ կփանա։ Նման գարձիկ հայտնած է ամերիկացի սյունագագիր Ստիվեն Էրլանգեր։ Ան ՆԱՏՕ-ի անդամներու թշկողությունը բացադրած է անով, որ Էրդողան իրականության մեջ Ռուսիա համար թագարդ կլարե։ Էրլանգեր նշած է, որ այս իրավիճակը ցերնդու է Թուրքիա նախագահին, անոր երկիրը կշրջանցե սահմանապահումները և կշարունակե աշխատիր ռուսական արևդուրին հետ։ Միաժամանակ Թուրքիա ղեկավարը կզսպե Մոսկվայի աստեցությունը Սուրյո մեջ, ուր երկու երկիրներու շահերը չեն համընկնիր։ Արևմտյան Հայաստանի Հաթայի հայաշատ Սամանդախ թաղամասին մեջ նշված են Սուրբ Աստվածածնի դոնը և Խաղող Օրհնեքի դոնագադարությունները։ Դոնագադարություններու ձիրին մեջ Վակֆլի շրջանի Աստվածածին եկեղեցվո մեջ տեղի ունեցած է ծիսական արարողություն։ Թուրքիա հայոց պատրիարք Սահակ Մաշալյանի գլխավորած բադարակի ընթացքին աղոթքներեն ետ հնչած են շարականներ։ Բադարակի ավարդին այգեգործները իրենց այգիներու խաղողը բերած են եկեղեցվո փակ և աղոթած փերքարատ ու բարեկեցիկ դարվա համար։ Դոնական միջոցառումներու մասնակիցներուն մատուցված է հսկայական գածաներու մեջ եփած հարիսա։ Թեպի Հալեբ
Mosul եւ Դերզոր հայերը բռնի դեղահանելու համար 1915 թվականին ընդունված դեղահանության օրենքը ըստ էյության մարդոց մեծ զանգվածներու ոչնչացման որոշումներ։ Աքսորիալներուն միայն փոքրիկ մեկ մասը ողջ մնացած է անապատներուն մեջ։ Անցնելով աքսորի մեջ են եւ դեսնելով մահվան բախ թեմքը Երվանդ Օդյան հրաշքով բրգվեցավ։ Անիծված դարիներ հոտվածաշարը, որ ան հրադարագած է 1919 թվականին, աքսորեն վերաթարնալ է յետք, հայ ժողովրդի փորձարություններու եւ անոր փնաչնչման քաղաքականության բարձ եւ մերկ պատմությունն է, որուն անցամբ ագանադես եղած է հեղինակը։ Բոլսահայ քրող, հրադարագիչ եւ լրակրող Օդյան 3.5 տարի աբրաձե ցեղասպանությունը իր ողջ բռնությամբ եւ թաժանությամբ։ Օդյանի յուրահատուկ ոճով աքսորի հալածանքը արդացոլող այս աշխատությունը ցեղասպանության հուշերու շատ կարևոր մասն է։ Արաս հրադարակչության եւ Քոր Քիթաբի հետ համադեղ հրադարակված անիծված դարիներ ստեղծագործությունը կարևոր աշխատություն է, որ գլուսափանե մահ թիմագայելու ուղիները, բռնությունն ու գոդարածը։ Հայաստանի ներկայացուցիչներ Վահրամ Դովլաթբեկյան եւ Համեստ Աֆրիկյան Թուրքիո մեջ ընթացող Եվրոպայի մինչև 15 տարեկաններու առաջնության խաղերուն հաղթած են ադրբեջանցի մրցակիցներուն։ Դեղեկությունը գահայտնի Հայաստանի փրնցկամարդի ճաշնությունը։ 42 կիլոգրամ քաշային Համեստ Աֆրիկյան առաջին եւ երրորդ հանքրվաններուն նակդաունի ենթարկած է ադրբեջանցի Սամա Մուստաֆայևան եւ հաղթած 5-0 արդյունքով։ Օգոստոսի 14-ին Երևանի Սուրմալու արևդրական գետրոնի մեջ տեղի ունեցած է բայթում։ Բայթումի հետևանքով առաջ եկած են փլուզումներ եւ հրթե։ Բրգարարներու եւ գամավորականներու չանկերու շնորհիվ հնարավոր եղած է փլադակներու դագեն դուրս բերել դարբեր վնասվածքներ ստացած անձեր։ Ցավոք, Բայթումի ուշքնության պատճառով այս պահի թրությամբ ունինք 17 զոհ, որոնց թվին կան 1 երեխա եւ հղի գինը։ Վիրավորներու վիճակը կքնահատվի բավարար, որոնց մեծ մասը դուրս գրված են հիվանդանոցներեն։ Արևմտյան Հայաստանը խոր գսկիձով գցավակցի բոլոր զոհվածներու հարազատներուն։ Այժմ միասին ունգընթրենք հայ ժողովրդական հարս եմ բերում հարսանեկան երգը։ Այսքանն էր մեր այսօրվան լրահոսը։ Մինչ նոր հանդիպում, մնացեք բարյավ։